Հավատացողը կհնազանդի։ Աբրահամին սրբության գաղտնիքը չի կայանար իր կենցաղակերպին մեջ, ոչ ալ իր զավակը զոհելու պատրաստակամության մեջ, այլ իր ցուցաբերած կույր հավատքին և բացարձակ հնազանդության մեջ, Աստծո հանդեպ հավատք ունեցող մարդը սուրբ է։ Աբրահամ սրբացավ, որովհետև հավատաց ու հնազանդեցավ։ Հավատացողը կհնազանդվի, հնազանդվողը կփորձվի, իսկ փորձվողը կսրբվի ու կսրբացվի։ Սիրելի հավատակից եղբայր և քույր, գիտեմ, թե կհավատաս Աստծո, բայց ինչպիսի հավատքով մը կհավատաս, քեզ հնազանդության մղող հավատքով մը, այն հավատքը, որ չի հնազանդիր տիրոջ, կեղծ հավատք է։